Միջոցով հասկանա իր ազգի ապունքները ինչպիսին են, հայ մշակույթը ինչ արմատներ ունի, իսկ հայ մշակույթի հիմքը ազգագրությունն է, ազգագրական ծեսերը, ազգագրական երգերը, ժողովրդական բանահյուսությունը։ Հիմա մենք այսօր կերկենք ազգագրական երգեր, եթե ձեզանից քանի հոգի եք, 15 հոգի եք, եթե գոնե մեկը սիրի արդեն Այս դասից հետո սկսի սիրել, վերջում հարցնելու եմ։ Արդեն ես Սերի սիրում շատ խորոդի մայրը, լելեմ լելե, լելեմ լելե, լելեմ մայրը, Սերի սիրում շատ խորոդի մայրը, աղջիկն Շուշան, լելեմ լելե, լելեմ լելե, լելեմ մայրը, Սերի սիրում շատ խորոդի մայրը, Baby, see
մայրում շատ խորոտիկ, խորոտիկ մայրում, աղջի անիմ լելեմ լելե, լելեմ լելե, հլշրի լելեմ մայրում, դերա ումիս խշխշան, դերից սիրում շատ խորոտիկ, խորոտիկ մայրում, աղջի արի բանասեմ, լելեմ լելե, լելեմ լելե, լելելե մայրում, մազերը համրի յուսեմ, դերից սիրում շատ խորոտիկ, խորոտիկ մայրում, լելեմ լելե, լելեմ լելե, լելելե մայրում, սերից սիրում շատ խորոտիկ, խորոտիկ մայրում, լելեմ լելե, լելեմ լելե, լելելե մայրում, սերից սիրում շատ խորոտիկ, խորոտիկ մայրում, աղջի գունդանեմ, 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 ալյուրեցանեմ, գունդանեմ, գունդանեմ, ալյուրեցանեմ, տապանեմ, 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 պատատին խփեմ, թոնրին խփեմ, հաց թխեմ, հաց թխեմ, բորոված վեր լուսավոտրան, սարված լծեր թանգութը, բորոված վեր լուսավոտրան, սարված լծեր թանգութը, գութնի թախոն է մուշնը,